Ես ռակացի ցային կողմ հայտված մարտիկ եւ մարտկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս եւ դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն։ Ռոզա Մամանջանյանի երջանիկ ընտանիքի Արորյան փոխվեց 2005 թվականի նոեմբերին։ Տղայի ավտովթարը, իսկ հետո նաև անակնկալ մահը սառը ցնցուղեր ընտանիքի բոլոր անդամների համար։ Կատարվածից չհասցրեցին ուշքի գալ, երբ 2009-ի հունվարը եւս մեկ անգամ սևով ընդգծեց այս ընտանիքի պատմությունը։ Այս անգամ հարվածը Տիկին Ռոզայի մյուս տղային, Ալբերտին բաժին հասավ։ Ալբերտի հետ կատարվածի, ընտանիքի ցավի եւ ամեն օր այդ ցավով ապրելու մասին կիմանաք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում՝ Իմ Անուշ տղա, կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք մեր առաջին հյուրը Ռոզա Մամաջանյանն է։ Նա այսօր եկել է երկրի գլխավոր թոքշոուին։ Եվ այսպես ձեր ընտանիքի սկիզբը դրվում է 1970 թվականի կեսերին։ Եվ ձեր սկեսուրի դեռևս այն ժամանակ ապագա սկեսուրի թեթև ձեռքով։ Իմ ընկերու հարսանիքն ա եղել։ Մենք միասին սովորում ենք գիրովական։ Ու տենց հարսանիքին արդեն տեսան իմ գիսուրներ եկե, դրա հետ միասին տեքրս էր, փոքր տալս էր 7-րդ դասարան։ Ինձի հարսնակուր էին կան, չէ՞։ Այդ հարսանիքի այդքան ժողովրդով ինձ ձեռքս բռնեցին, սեղանից անցացրեցին հարսի կոմը։ Բացառապես բոլորը նայում էին ինձի։ Ես իմ գիսուրն է Երևանից էր, բա քաղաքից այս աղջիկը, շատ արիստոկրատ, ակուրատնի, շատ լավ պահված աղջիկ է մեր։ Դե ինչ, Օզունցի աղջիկը պիտի հարս գար Երևան, կարծես թե նախանշված էր դա։ Ու տենց արդեն Գիսուրից մեկ էլ այդ հարսանիքի ժողովրդին իմ ընկերուհու 27 հոգին պապաս բերեց տուն։ Այդքան ժողովրդի համար ոչխար մորթեց, խորոված արեց, այդքանին տեղաշորով առանձին առանձին քնան։ Միջև ժամի 5-ը մեր տունը գերուխում էր այդ ժամը։ Երևի ուտենց գիսուրը հասկացա, որ լավ օժիտ են տալու ձեզ։ Շատ լավ ընտանիք է։ Հա, բաոնիկիս համար դե փսփսում ա, ես չեմ մանում, ինձի կոֆեսանայում, բա հերուտեղ հարց կետաս, աղջիկ ջան։ Գիշերով սուրճ էիք խմում։ Ժամը 2-ն էր։ Բասմա, մի հատ կոֆե կխմիք, ես կնայեմ։ Ասի լավ, կնայեք, ասի կխմեմ։ Ու հավաքում է այդտեղ։ Ես արդեն մոտապես հասկանում եմ ձեր սկեսուրը ինչի էր որոշել, որ գիշերվա կեսին պիտի ձեր բաժակը նայի։ Հա, ու ասեց։ Ասում ես ճանապարհ ունեք ու ոնց որ այդ ճանապարհը տանում ա մեր տուն։ Առավոտը շարունակություն էր։ Առավոտը արդեն դատարկ ձեռքով չգնաց ձեր տանից, ես որքան գիտեմ։ Չէ, նկարս գախտնի հարսիս մոտից սերվանտի վրա դրված էր։ Ահա։ Սերվանտից վերցնում ա, բայց ես պետք է տանեմ իմոնիկի համար։ Ու վերցնում ա դուրս ա գալի, ասում ա, բա իրանք չգիտեն, ասում ա, խոսակցության առիթ կլինի։ Ասում ա, չէ, ես էս աղջկան տանելու եմ, մեր կորից հետո գալու եմ ուզելու։ Բա ասում ա, էլի ուզողներ կա, էլի գյուղի մեջ։ Չէ, ասում ա, իմ հարսն ա լինելու, իմ հարսին ա ասում, իմ աղբոր կնոջը։ Ու տենց իր կորից հետո եկան, քավորով, քավոր կնգանով, տղային վերցրեց, եկան, տենց ինքը ինձ լեգենդ, բոյո, բուսո, միջին մարդ էր, միջին տարիքի տեսքով։ Իսկ ինչ էր ավելի գրավիչ, պարոնիկը, թե այնուամենայնիվ Երևան հարս գալը։ Էդ էլ հետը։ Ես Երևան շատ էի սիրում, միշտ գալիս էի, քրոջս տուն գնում էի։ Ահա։ Ես Երևան, ասում էի, ես ոչ միտեղ չեմ ամուսնանում, մենակ Երևան, այդ մամաս պապաս ասեց, «Էդ էլ էդ քո սրտինն ա արդեն, աղջիկ ջան», ասեց։ Ամուսնությունը կարծես հնարավորինս հաջող էր ու ոչ միայն Երևանի գայթակղություններ այդ։ Չէ, այդտեղ հարմարվանք, լավ հարց ու կիսուր ենք եղել, ջանուղուր բանով, խելացի հարս եմ եղել։ Ես ոչ մեկին 14 հոգու մեջ ապրել եմ, 7 հատ եթիմ ա իմ կիսուրը մեծացրել։ Ամուսինս 12 տարեկան ա եղել, հայրը չի եղել։ Այդ կինը սիրուն դեցկով կիներ, չնկարեցին։ Միշտ մենք միասին իրան ակուրատնի հագցում քսում էի, տանում էի, նկարվում էինք, միասին դուրս էին գալի կինո։ Մեծամասամբ իրա հետ էի կինո գնում, թատրոն գնում էր, տանում էր, էլի։ Բաունիկը։ Ամուսինս մի քիչ
ոչա տղաների հետ էր, այդքան դուսուներ չէր սիրում։ Էլի տղաների հետ, բայց տղաներն իրենց տեղում են, կինն էլ իր տեղը ունի։ Տանում էր, բայց չէ, այդքան չինչ քան կիսուս հետ եմ շատ կապված էլ։ Համենայն դեպս այնքան սերտ էր ձեր կապը, որ որքան էլ որ նա տղաների հետ էր, դուք էլ սկեսուրի, դուք միանգամից 3 զավակ ունեցաք համատեղ կյանքում։ Հա, 3 հատ ունեցան Հրաչ ջան։ Ահա։ 3 հատ ունեցա, լավ պահեցի, լավ մեծացրեցի, այն ծանր տարիներին, որ երեխեքս ցելոֆան էին ցրում, ես աշխատում էի, այդ առևտրի կենտրոններ համասանում եմ աշխատել։ Մեր երեխեքը 2-ը Կոմիտաս են ծնվել, դից տուն ստացանք բայլաման կարգով, 2 սենյակը շատ քիչ էր, Իսուրից տունն էինք։ Ասեց Բալա ջան, ուզում ես ստե մնա, ուզում ես գնում ես, ընդե բայլաումը տվել են, ընդե գնացեք։ Ու տենց հարմարվամ մենք եկան կստե, քանի որ ընդե կռիսներ կային էլի, վախենում են իրեն։ Արնետներից հեռու, բայց արի ուտես, որ կյանքը դասավորվում է արդեն այնպես, որ որևէ մեկին չես էլ կարող կամենալ։ Փոքրիկ դադարից հետո մենք գալիս ենք 2005 ճակատագրական թվական։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել 1 ճակատագիր, օգնել 1 երեխայի, սրբել 1 մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Իմ անուշ տղա, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտներ, շնորհակալություն ուշադրության համար։ Վերադառնալով տաղավար, հիշեցնում ենք ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք ձեր էկրանի ներքևի հատվածում են։ Կամ նյութական օգնություն ցուցաբերելու համար զանգարեք մեր թեժ գիծ +374 60 50 33 17։ Տաղավար վերադառնալով, այսօր եմ հրավիրում ընտանիքի հորը, պարոն Օնիկ Մարկոսյանին։ Բարի երեկո, պարոն Օնիկ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ձեզ համար էլ էր նորմալ, որ մաման գնացել էր հարսանիք, վերել էր հարսանիքից նկար եւ ասում էր, որ 2 օրից պիտի ամուսնանաս։ Ռուսա շատ գեղեցիկ աղջիկ էր, որ առաջ անգամ տեսա։ Մինչև 27 տարեկան մաման կողքից չէր անընդհատ ասում, ամուսնացի, ամուսնացի, քո տարիքի տղեկը արդեն քո բոյի երեխաներ ունեն։ Ասում էի, հլա կամուսնանանք, էլի մի քիչ սաները բերված էին ընտանիքում։ Ահա։ Այդ ժամանակ ես էի մի քիչ մեծը աշխատանքի մեջ էի ու ես։ Յուրաքանչյուր ընտանիքի իր դժվարություններն ունի, որոնք ամեն մեկն իր ուժերի չափով է հաղթահարում, բայց դժվարություններ են լինում, որոնք արի ուտես, որ չասեմ չի լինում հաղթահարել, բայց հիշողություններ են, որոնք ոչ մի կերպ չեն սպիանում։ Ձեզ համար այդպիսին է 2005-ին տեղի ունեցածը։ 2005 նոեմբեր։ Հլվեց գլխիս։ Ազվզեցի, լավ պահեցի իմ տղաներին, կյանքում իմ շրջապատում իմ երեխաներ եմ գողություն աեղել, ամեն արարողություն եղել է, բայց իմ երեխեքը շատ հեռուկ, հաշված, խելացի, աշխատասեր, այն ցելոֆանների ձեռքներ գնում են շուկա, բոլորը ճանաչում են իմ երեխաներին, այն մանր բրոշկաները ձեռքը, այն պերեցներ էր բերում, փակում էր, քթալով լցում էր, տանում էր այս վերջի անգամ Արմանս, ինքը այդ գործը սկսեց շարունակել, այն ժամանակներ ցելոֆան էին ծախում, այդ փիս տարիներին, իսկ 2005 թվին ինքը Արման Մարկոսյանը, իմ միջնակ, իմ ազիզ, իմ խելացի, իմ համբերատար, մարդկային, ասկացող շրջապատում հարցնեք, բոլորը նրանից շատ գոհ են եղել, բայց այսօրվա դրությամբ եկավ այս մահապատիժը իմ գլխին, իմ երեխեքին։ Դեպքից առաջ Արմանը մեքենա էր գնել,
իր աշխատանքով, աշխատանքով ոչ մեկին ձեռք չի, ձեռքին չի սպասել, ինքը այդ մեքենան առավ, 3 ամիս հետո իր մոտը ընկերոջ հետ գնալու սալում, գալու ժամանակ 4 գյուղի ճանապարհի վրա։ Շրջվում է մեքենան, մի 100-150 մետր վրա շրջված գնում է։ Այդ մեքենան պարզվեց հետագայում, որ շրջված մեքենա է ծախ երեխուս վրա։ 3 ամիս Արման շատ ծանր է տանում այն, որ կոպեկ-կոպեկ հավաքած գումարով գնված մեքենան մի վարկյանում ջուրն է ընկնում։ Հա, ինքը շատ վատ զգաց, շատ գոռալով գնացինք մեքենան դրեցինք Միյանի վրա, այդ 4 գյուղի անկյունի վրա, եկան մեզի վերցրեցին։ Մամա ասեց, մեքենան ջարդել եմ։ Ցավոք սրտի այս դեպքը շարունակություն ունեցավ այնքանով, որ այսօր մենք ստիպված ենք արձանագրել, որ Արմանը մեր կողքին չէ։ Եկեք տեղափոխվենք դեպքի վայր, որտեղ Տիկին Ռոզան շարունակում է պատմությունը։ Նայեք էկրանին։ Լուստը սեղմեցի, տեսա ինքը ոտքով է բարձրանում, աստիճանը, թափ-թափ գնում, ասեցի, բայց չի sense լիֆտը աշխատում, ան չի ոչ լիֆտով բարձրանում։ Եկա լիֆտի լիֆտը թողեցի, եկա ասեցի։ Ասի բանես, ես չի ոտով գնացիր։ Լիֆտն աշխատում է։ Ես ոտքս դրել եմ առաջ աստիճանի, եկա տեսեմ վերևից։ Գորացել եմ նստել, եմ պատելի դեմ այն որում եմ կոչում եմ, ասեմ ոգնեիք, աստվաճան, բարդ չկա, տրնեն եմ թխկծում, երեխուս եմ լեզում բրնում, ասկոր կան չեիք, վախել մեն ժողորդը մոտի կանար, ասիմ են էղին ընգելա ոգնեիք, Սանգեցին նոր պապան, աղբերներն է կանալ վերդը անուշտավոն ես, պապան եկան սկորին եկավ այդ մոմենտը կրկեցին է, խուստրին տարա 20 օր մնացին անդանոց։ Դուք չցանկացաք պատմել սրան նախորդող որոշակի հատվածը, ինչ է լինում և Արմանը գալուց ինչ է ասում։ Արմանն եկավ, ասեց, մամ ջան, ես լավ եմ պրծել, ձեռքերը ցույց տվեց, տես ասեց, բան չեմ եղել, մատաղ կանենք, ասի, հա բալես, ասեցի, դու կարևորը, որ դու լավ ես պրծել, ու ասեց, դե հել եք գնանք ավտոն քաշենք Միյանի վրա, այն ընկերն էլ ասեց, մորքուր ջան, մենակ ըստե մի քիչ քերծվել ա, ասին չի գնացիք, չասեցիք, որ մեքենան պետք է տանեք կանգնացնեք, նոր գնակ, ես էլ սպասում եմ, ես պատուհանից եմ պատուհան։ Ու տենց ունիքին ասի հաքնվի, հաքնվի գնանք ասեցի, ասեց ինչ ա եղել, ասեցի մեքենան շրջել ա ինչ որ, խփել ա, հելան գնացինք, ես եմ, են մեջ տղասա։ Պատճառը որն է, որ ավտովթարից հետո Արմանը նման կտրուկ քայլի է դիմում։ Մենք էլ չհասկացանք, ցավը չեմ մամ, դա հանելուկ մնաց։ Մենակ երազիզ մեջ եկա, որ ասեց, մամա, ես չեմ ընգել, ընգել եմ, ես չեմ արել։ Ու հետ օրը դատախազությունից եկան, վերջնական գրում էին, ասեց, շրջապատում հարցուփորձ են կար, ինքնին տես տղա չի եղել, մի ոնց գրենք։ Ասի, ես գիշեր հենց տեսել եմ երազիզ մեջ, ես հա իրա հետ էի ամեն րոպե, ասի ասեց, որ մամ, ես չեմ ընգել, ընգել եմ, սա պատահական այլ էր, որ եկել ասեցի պատուհանից նայ էտ պատագոնիկը շատ ցածրա էտ պատյեզդի, իննը հարգանիներ, վիսոտներն ա, ու ոտի շպոցն է մենակ ես լսե ներքե, ոտը սենց, ոնց որ մարդը սենց էտ կրուգի վրա, շփավոտը։ Այսինքն Արմանը ինքնասպանություն չի գործել, պարզապես։ Չէ, պատահական այլ է, բալես, պատահական այլ է, նա տենց տղա չէր։ 20 օր Արմանի կյանքի համար բժիշկները պայքարում էին ձեզ հետ միասին հիվանդանոցում։ Ոտը ջարդված էր։ Գիտակցության եկել էր Արմանը։ Ինքը աչքերը բացում փակում էր, ազդանշաններ ոնց որ տար,
երեխեքի այդ վերջի մի 10-15 օրվա մեջ երեխեքին բերեցի, որ ինքը տեսներ, ասեցի Արման ջան, մի հատ նայ երեխեքին, ոնց որ այդ երեխեքը սենց ինքը սենց մի ձև աչքերը տաներ բերեր, ոնց որ լսողականը լսեր, չեմ հասկանում, բժիշկներն ասում են, դա իր օրգանիզմն այդ դեղերը ազդեցության տակ, իրանք էլ չիմացան, չգիտեմ։ Ու տենց երեխեքը մոմին տակ, որ հորը տեսանք, արդեն փոխվել էր, ուռել էր արդեն դեմքով։ Ու գլուխ օպերացիային դրա փողն էլ առանձին վերցրին, ինքը լավ կլինի, բայց ոչ մի բան։ Տիկին Ռոզա, բժիշկների եզրակացությունը ինչ էր, մահը ինչի պատճառով էր վրա հասել, դա գանգուղեղի շրջանում վնասվածք էր։ Գանգուղեղի ասեցին, ինչ որ փողն ուղեղի ջարդվածք էր։ Իրանք մեզ ինձի խապում էին, ես որ ինձի ասեցին արի կամ ֆերայի եկել օղին քսի մեջքին, նստացրեցին սենց, դե ոտքից էլ երկաթեր կախած ներքև, ես ոտքը ջարդված էր, որ սենց արեցին գլուխն իջավ ներքև, ասի մերեխու ողնուղեղը ջարդված է բժիշկ, ասեց չէ, ասես նման բան չկա, բայց իրանք էլ չիմացան, թե գլխի հետ կապեցին, ասեցին արդեն ուղեղի հետ կապված է, դա արդեն ծակվել է, իրանք օպերացիան արել էսի մինչ տենց բաներ ասեցին, չգիտեմ։ Ճակատագրական օրը դուք այդ օրերից միակն է, որ որոշում եք չգիշերել որդու մոտ։ Այդ վերջի օրը ես մրգեր առա գնացի ու ասեցի, ինչ կլինի, ես մանդարինից մի փոքր երեխու բերանին լցեմ։ Այդ մեծահասակ բժիշկ էր, ասեց, մամա ջան, մամա ջան, ասես լցրու, բայց ասես ես գուշեղի, արդեն նա գիտեր, ինձի բան չէր ասում, հետո աներն էր եկի այդ մոմենտը ներս մտե, ասես Ռոզա չես գալի գնակ, ասես չէ, ես ուզում եմ մնամ, հետո բժիշկները ինչ որ իրան ասել են, որ վերցրու տար էլի, հետո արդեն զգացի, ու տենց այդ քույրերին բժշկին ասեցի, թողեցի դուրս եկա, ասի ձայլ կուտեք, էլ իմ երեխուն լավ կնայի, ու երեխու ձեռները սրբեցի թաշկինակով, երեսը սրբի, այդ վերջի անգամ ջուր կաթեցրի բերանը, թողեցի դուրս եկա։ Փոքրիկ դադար, որից հետո մենք կվերադառնանք կիսաբաց լուսամուտների տաղավար, և կհիշենք ճակատագրական առավոտը, հեռու չգնեք։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Դուք դիտում եք Երկրի գլխավոր թոքշոուն, իմ Անուշ տղա, այսպիսին է մեր վերտարությունն այսօր, ծանոթացեք թեման, եթե նոր եք միացել մեզ։ Ռոզա Մամանջանյանի երջանիկ ընտանիքի Արորյան փոխվեց 2005 թվականի նոեմբերին։ Տղայի ավտովթարը, իսկ հետո նաև անակնկալ մահը սառը ցնցուղեր ընտանիքի բոլոր անդամների համար։ Կատարվածից չհասցրեցին ուշքի գալ, երբ 2009-ի հունվարը ևս մեկ անգամ սևով ընդգծեց այս ընտանիքի պատմությունը։ Այս անգամ հարվածը տիկին Ռոզայի մյուս տղային, Ալբերտին բաժին հասավ։ Ալբերտի հետ կատարվածի, ընտանիքի ցավի և ամեն օր այդ ցավով ապրելու մասին կիմանաք Երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, իմ Անուշ տղա, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այս պահին ուզում եմ հրավիրել տաղավար ընտանիքի մեծ հարսին, Լուսինե Գևորքյանին, նա եւս այստեղ է դիմավորել։ Արդյոք Բարի երեկ, Լուսինե, սկեսուր մայրիկը գիշերը վերադառնում է տուն և դուք արդեն առավոտյան տիրապետում էիք ինֆորմացիային, որ Արմանն այլևս նույնիսկ հիվանդանոցում ողջ ու առողջ չէ։ Այո։ Ասենք Արմանին միշտ, ասենք երեկոյան շորերը բերում էի, ես լվանում էի,
ձմեռ էր, արդեն դեկտեմբեր ամիսն էր, մի կերպ չորացնում, հարթուկում էի, իրան տենց թույլ բուլյոններ էին պատրաստվում, առավոտ շուտ վեր էի կինում, ես շուտ պատրաստում էի, կեսուրիս հանում էի, ուղարկում էի, որ գնար հիվանդանոց առավոտինին, այդ օրը սովորականին համաձայն վերկացար ագարակ շորերը դասավորեցի, բուլյոնը պատրաստեցի, լցրեցի, կեսուրիս հանեցի, ճանապարեցի, երևի իրա գնալուց մի 7-8 րոպե էր անցել, հեռախոսի զանգ եկավ, որ ես էի միշտ արթուն այդ ժամին, վերկացավերցրեցի, հիվանդանոցի բժիշկն էր, բարև ձեզ, սա Արմանեց բնականության, ասի, այո, ասեցի, հարսա, ասեց, բան մի բան ասեմ, էլի, ձեր կիսուրը, որ պիտի գա, թույլ մի տվեք գա, ասեցի, ինքը արդեն նորա դուրս եկել էլի, ասեցի, ինչ է, Արման լավ է, կամ ինչ-որ մի բան, ասեց, չէ, ցավում եմ, բայց Արմանը էլ չկա, ես այդ պահին չիմացա էլի, տրուկան ոնց դրեցի, պենց մի անգամից ինքը ձմեռ էր, պենց հողաթափերով ես արագ-արագ առանց ինչ-որ մի բան անելու, ուղղակի դուրս եկա տանից, վազելով գնում եմ, որ իրան կանգնացնեմ, կանգառ չհասնի, չնստի երթուղային տաքսի գնա. Արագ-արագ հասել եմ, իրան կանգնացրեցի, ասում եմ մամարի գնանք տուն, հետո կգնաս, ասում է, խի, ասում եմ, դե բժիշկը զանգեց, ասեց, որ պապայի հետ գնաս, պապան էլ որ պատրաստ չէ, ասեց, ասա թող գա, միասին գնանք։ Դենց իրան, չէ, ես գնամ, թող ինքը գա, ասի, թե պապան ասեց, արի, միասին տաքսիով կգնանք։ Դենց իրան այդ մի ճանապարհը անընդհատ զրուցելով արագ-արագ վերել եմ տուն, հետո եկանք տուն, արդեն դե բոլորը գիտեն, դենց… Դեպքից մի քանի տարի առաջ Արմանը ամուսնանում է։ 4 տարուկիս կան մեծն էր, 2 տարուկիս կան փոքր աղջիկն էր, մի տղա, մի աղջիկ, կինը, ու տենց արդեն այդ երեխեքը մեր տուն են մեծացել, ես եմ պահել, այդ երեխեքին ես եմ մեծացրել, այդ մի 5 ամիսը գնացին այդ կողքի շենքը, այդ էլ սենց այսքան բանն եղավ, Հրաչ ջան։ Մամուխին։ Լավ հարսին է, հարսեմ ունեցել, բոլորն էլ լավն են եղել, վատը չեն եղել։ Այդ ես ամեն ինչ ես, մենակ ես նեղություն եկավ, ես 10 տարին իմ դուրը նստեց, ես 10 տարին ինձ համար դարավ 50 տարի, ու նեղություն, նեղություն, օրը, որ անցնում է, ես գիտեմ արդեն մի ամիս անցավ, այդ ես նեղությանն անցնում։ Արմանի դեպքին հաջորդում է կարծես մի գոնե որոշակի, բայց ուրախալի փաստ ձեր ընտանիքում, Ալբերտը որոշում է ամուսնանալ ձեր կրտսեր որդին։ 3-4 տարուկես հետո հետ աղջկան ցույց տվեցին, գնաց վերցրեց, բերեց Միրիկու, իմ ընկերուհու, իր հորքուրը իմ ընկերուհին էր, տեսնում էինք, բարևում էինք, խոսում էինք, բա լավ տղաներ ունես, ինչ կլինի, փոքր տղայդ համար իմը եղբոր աղջկան արի տես, անց ավամիսներ, ես սիրտ չունեմ, ասիս ես սիրտ չունեմ, որ ես գնամ տեսնեմ, անցավ 3 տարուկես, դրանից հետո հելան գնացինք, գլուխը կա, խելոք աղջիկ էր, իմ տղան բա դուսուն էր սարա, չի լավա, տենց բերեցինք, դրա մասը մա տեսած աղջկան պետք է բերես, չտեսած ինչ պետք է բերես։ Դիաննայի և Ալբերտի մոտ երեխա ունենալ չէր ստացվում։ Չէ, չեղավ երեխեն, տարուկես իրար հետ ապրեցին, դրանից հետո ստացվեց այս վիճակը, աղջկանից էր… 2009 հերթական հարվածի օրն էր, ինչը տեղի ունենում։ 2009 թվականի հունվարի 29, այսինքն 28-ի գիշերը, ես, Ալբերտը, մեկ էլ տեքորս կինը, ուր ժամ էր, նստած էինք, դե քանի որ ձմեռ է, բոլորը քնեցին, մինչև ժամը մոտավորապես 2-3-ը նստած էինք, խոսում էինք, կարդ էինք խաղում, դոմինո, տենց բաներ էինք խաղում, տենց նորմալ վիճակ է եղել, հանգիստ, լավ մթնոլորտ, բոլորը քնած, մենք 3-ով ենք նստացել, տենց կեսուրս վերկացավ, ասեց, ուշա, քնեք, տենց հելանք ծիծաղացինք, Ալբերտն էլ մի քիչ ծիծաղացումը արեց, ասեց, մամ, հո երեխա չենք, մեր վրա խոսում ես, մեզ մարդ ենք էլի կքնենք, տենց վերկացավ, պարկեցին, քնեցինք, առավոտյան ես արթնացա, դե քանի որ երեխաներ ունեմ դպրոցական, վերկացա, երեխաներից դպրոց էի ճանապարհում, Ալբերտի կինը դուրս եկավ, բա սենյակից, Լուսինե, Ալբերտ ուզում է անկողնուց վեր կենա, չի կարողանում,
Նա դգա սոքնես։ Սարմաց հասի ոնց չի կարողանում։ Դե մտա, ինքան ընդհանուր ամբողջ մարմինը ձգված էր։ Մի կերպ վերկացավ կանգնած, ուզում էր դուրս գար։ Ես մի կերպ օգնեցի, վերկացրեցի, միասին հանեցինք, ու ես մի անգամից գնացի կեսուրի սենյակ, սենյակի դուրը թակեցի, ասեցի, մամ, մի հատ վրաս դուրս կգաս, Ալբերտը լավ չի զգում իրան։ Ու տենց ինքը այդ պահին թույլ խոսում էր։ Անցավ մի քանի ժամ, ասացինք երևի օգնացա կամ չգիտես ինչ չհասկացա։ Բայց Ալբերտը խնդիրներ ունեցել է առողջական մինչև դա, թե դա անսպասելի է։ Չէ, անսպասելի է, տրավմայի ահեցել ու ազատվել է բանակից, տրավմա։ Ինչ տրավմայի մասն է խոսքը։ Ասացին գլխին ինչ որ գլխավայր ընկիլ, երեխեք հետ քար են գնացել այդ պայման, երեխեքով քար են բարձրա մեքենան։ Ինչ որ վնասված է եղել գլխուղեղում։ Ինչպես։ Չէ, ինչ որ տրավմայ ա եղել ուղեղային հատվածում։ Այդ բանկով ինչ որ վնաս կրել է Ալբերտը։ Չէ, այդ ընթացքում ինքը շատ լավ ա եղել։ Երբևէ մինչև 2009-ի դեպքը որևէ առողջական խնդիր չի եղել։ Չէ։ Կամիսյան անցել բանակ, այդ ինչ որ նկար են հանել, ինչ որ տրավմայի հետ կա եղել, դրա հիման վրա ինքը ազատվել է բանակից։ Հենց բժշկական կամիսիայի ժամանակ են ասել, ընդհանրապես կեսուրը տեղյակել չի եղել, որ խոսքը ընդնելուց հետո հնարավոր է հետ կլինի ինչ որ մի բան։ Դրանից հետո ինքը նորմալ ա եղել, ինքը երաժշտությունով էր զբաղվում, կլարնետեր նվագում, դուդուկեր նվագում։ Դուք բժշկություն դիմում եք առողջական վիճակի վատացած։ Այդ ժամանակ, որ ինքը ընդհանուր վատացավ, մենք ասեցինք երևի ուշակնել թույլ ա եղել, բան արեցինք, բերեցինք սիստեմա, միացրեցինք, հետո երեկոյան ժամը 6-ն էր, որ նկատեցի, ինքը ընդհանուր արդեն անզգայացած էր, ճնշումը չափեցի, ես մասնագիտությունով բժքույր եմ, էլի, ճնշումը չափեցի, տեսա, որ ընդհանուր թույլ ա, զարկերակ չկա, ու միանգամից կեսրոջս ասեցի, շուտ բան անենք, շտաբօգնություն կան, չի, զարկերը չեմ լսում, սրտի զարկերը չեմ լսում ես իր ընդհանուր, ու տենց տարանք ընդեղ պարզվեց, ասեցին, որ ինքը շաքարային դիաբետ ա ունեցել, գաղտնի, մենք տեղյակ չենք եղել, ասել այդ ընթացքում երևի եղբոր ստրեսն էլ հետ մեկտեղ, ինքը շատ վատ էր տանում, անընդհատ գնում էր, բան, գերեզմաներ էր գնում, չեր ասում, հետո իմանում էին, գնում էին, ընդեղ իրան հետ էին բերում գերեզմաներից։ Ձեր որդու առողջականի վատթարացումը դառնում է պատճառ նաև Ձիաննայի կտրուկ որոշման։ Ինչ է տեղի ունենում, Տիկին Ռոզա։ Արդեն ինքը ժամանակ անցավ, 2 տարուկես ինքը կինը, Ձիաննան, անկողնային հետ է սպահել, ես չեմ կարող ուրանամ, շատ լավ հարց ա եղել, ես ոչինչ չեմ կարող ասեմ։ Ինքը իմ հետ նայել ա 2 տարուկես, անում էր, մաքրում էր, ես իջնում էի շուկա կամ որի մի տեղ ինքներ նայում, կամ գիշերը ես նայում էի ինքներ քնում, մեկս մյուսի շրջում ենք էլի, շորով կողք ենք շրջում, ես Յանեյան, ինքը չի կարողանում շրջում։ Ինքնուրյուն ինքը չի կարողանում մաղճակալում պտտվել։ Հիմա նստում ասա հենց, այս ոտքեր են ժամանակ ստեղ էր հասնում, շատ բարձր էր, ու այս մասերը, կուլտուրիզմը ոնց ա, այս հենց այս մասերը լրիվ պրես, ձգված էր իրա մոտ։ Ձիաննան նեղվում էր, ենթադրում եմ այդ վիճակից, բայց դուք ինքը սիրում էր, ինքը սիրով են ամուսնացել, իրար շատ սիրով են եղել, բայց որ հիվանդացավ, կողքերից ասեցին բանա, ինքը չի լավանա, ամեքը մի բան խոսում են, էլի չգիտեմ։ Ձիաննայի վերաբերմունքը փոխվել էր այդ ընթացքում, որ հիմա դուք հնարավորություն ունեք վերլուծելով ասելու, որ ի վերջո Ալբերտի կյանքին զուգահեռ է այլ տղամարդ հայտնվել։ Աբարան խնամուտուն գնացին մեքենայով, իր անկերոջ մեքենան էր, ասեց գնանք մամա, ֆրանկ գանք, տանենք Ալբերտին էլ ման տանք ընդեմի մաքուրոթը։ Զանգեց, բա մամա, ասե մնանք մի շաբաթ, ասի թե որ ուզում եք, մնացեք, ասի կարողա տենց են ուզում։ Բա ասե շիճուկ էլ կա, ասել են, որ շիճուկի մեջ ոտքերը դնեն, ոտքերը կբացի։ Մի շաբաթը դարավ 2 շաբաթ, 3 շաբաթ, ասեմ, այ բալա, գալիս եմ, բերեմ, բա չէ։ Հատից արդեն, որ մեքենայով գնացինք, հետո ընկերներից գնացել են դրանց տուն, ասեց, ըստ էդ տղաներ են գնում գալի, Ռոզատոտ ասեց, ընդ չես թողի Ձիաննային ընդե, Ալբերտը պարկած վիճակ ա, ասի ոնց թե, ասի ինքը տենց աղջիկ չի,
Ես չէի պատկերացնի անգամ։ Ալբերտը չէր նկատել։ Ալբերտին ծխախոտը որ չէր ծխում, դե արդեն ծխախոտը դնում է ձեռը, երեխուս գնացի տեսան, ես մատեր ենքան ծխել, ես ձևով ծխում, բանը ծխի ես մասերը լրիվ ծխոտ։ Ասես ինչ վիճակ է, բա մամա չեմ կարողանում կտրեմ, արդեն իմացա որ դե քո աղջիկն ասեց, ասեց Ռոզա տուտա, ասեց զգուշ կմնաք։ Պետի որ գա, զգուշ կմնաս։ Այդքան բան ասեց։ Մեկ է տեսնեմ, սա լացում է, չեմ գալի, ասում, ստեմ մնում։ Ատե արդեն զգացի, ստե մի բան կա, ատե ուրեմն կերները եկել են ատե ծնունդ, դրան խոսք են տվել, ես դու քո այս մարդուն թող, ես քեզ կուզեմ, ջահել տղա, միլիցիայի աշխատողի աղբեր անդեմ, աբարան։ Ատից արդեն խոսցնում է, գնում դուրս է գալիս է, իրար հանդիպում են, հետո եմ արդեն իմանում ոնց ինչ, գնում է այդ փուրը, փրից արդեն հանդիպումներ է, այդ արդեն այդ տղու հետ է գնում գալի, անունը Մախոյ է, աբարը։ Ամուսնանում է մի տարի, ամուսնանալ դեռ չէ, գնում գալիս են, չի տանում տուն, մերն ասում է, ես աբարանիկին եմ ասում է, ես ասում է, ջայլ տղայս, ամուսնացած ուրիշի կնգան ես գնում բերես։ Դե կեսուրս գնաց բերեց իրանց։ Ես աշխատանքից եկա, արդեն տունն էին, բայց ինքը լրիվ փոխված էր, մինչև գնալը չէր։ Ոնց որ ինքը չլիներ, էլի, մամայրան մի ամիս հետո են եկել ընդեղից, լրիվ ոնց որ ուրիշ ձիաննա լիներ։ Այդ գնալու օրն էլ ես տանը չէի, բանը չեմ եղել, դուրս եմ եկել գործի բերումով, դուրս եկա, հետո արագարակ զգացի, որ ուշանում եմ, եկել եմ տուն, որ դուրս գամ գնամ աշխատանքի։ Մայց երեկոյան այդ խոսակցությունն եղավ։ Հա, երեկոյան խոսակցություն է եղել։ Զանգ էր եկել, ինքը տանից դուրս էր եկել, բայց ես ուներ խոսում, կեսուրս միամիտ դուրս է գալի, դեռ մա դրան տակը, բայց ես ու հեռախոսով խոսում ա։ Ալբերտը այն սենյակը իրանց ասում ա՝ ով ա զանգի, քուրս ա, ախպերս ա, էս է այն ա, ասես քան ժամանակ քուր ախպեր չկար, հիմա սկսվան, այդ հեռախոսն էլ ձեռից գնում ա տուալետ, գնում ա Զիբիլի մոտ նա խոսում, ասես դե մի բան կա, ես ասի տիտոյ ֆրիկն ես վրացնում անձի, իմ տան մեջ իր հեկտարանի չկա, ասի աղջիկ ջան, ես բացարձակ քեզ ասի ասում եմ, իմ տունը նամուստ հասիպով տուն ա եղել, եղել ա ու լինելու ա, եթե միտքը ծուռ ասեցի, կոնկրետ ասի ասա, ու տենց էլ եղավ, իրիկունը տեսնեմ այդ երկու այդ շորիր այն գարդիրոփից բերում ա այս գարդիրոփը, դե ամառայինը դնում ենք մի գարդիրոփ, ձմեռայինը մեկ, տեսնում եմ սա շորեր տանում բերում ա, ասում ես տեսնի ծնդե վեշեր անում, չեմ հասկանում, ու տենց արդեն տարել ա հարևանի տուն, տղաս տեսավ ասեց, հա մինչև իմ տուն գալը կեսրուս ինչ-որ տանը չի լինում, ասում ա որ փոշեկուլը չի աշխատում, տարս արգել տալու, կեսրուս վերցում ա փոշեկուլը տանում ա, որ արեստավորը տեսնի մի կողքի բակում ա մեր, ես դրսում եմ ելում, եկա տուն, որ գնամ շուտ աշխատանքի, ասում եմ, տաներս ասի Ձիանա մաման տանը չի, բա թե չէ, ասի բա ուրա, չգիտեմ։ Ու այդ ժամանակ ինչ-որ Ալբերտը ինձ բանը հասկացում, բայց այդ պահին չեմ հասկանում, ինքը ոնց որ այդ ժամանակ Ալբերտին ասել է, ես հեսա ով որ եկավ, թողում եմ գնամ, ուզում է Ալբերտը ինձ հասկացնի, որ ինքը տոպրակները տարել է ներքևի հարևանի տուն, այդ պահին որ Ձիանան խոսում է, ես Ալբերտին չեմ կարում հասկանամ, ես էլ ասի Ձիան ջան, տեղ ես դուրս գալի, եթե գնում ես խանութ, ասեցի սպասի մաման թոգա, որովհետև ես աշխատանքից ուշանում եմ, այսինքն մենք վատ հարաբերություններ չենք ունեցել իրար հետ։ Ձիանան գնալուց հետո, այդ երեկոյից հետո կապի մեջ երբևէ եղել է, որպիսությունը հարցրել է նախկին ամուսնու։ Եկավ շոերը հավաքեց գնաց, հաջողություն արեց, առողջություն մաղթեց։ Չէ, չէ, ընդհանրապես չի հարցրել։ Մի տարի էլ ֆրծրեց այդ տղեն իր հորտան մեջին, մի տարի հետո տարելա, նոր մի հատ 3 ամսական երեխա ունի, նոր բուժումներից հետո։ Փոքրիկ դադար, որից հետո մենք կզանոթանանք արդեն Ալբերտի հետ և կիմանանք, թե ինչ երազանքներ նա ունի կիսաբաց լուսամուտների տաղավարում, հեռու չգնաք։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV-ի հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։
Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Իմ Անուշ տղա Կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք երկրի գլխավոր թոքշոուի տաղավար, հիշեցնելով ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգտության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում են, կամ էլ զանգարեք թեժգից +374 60 53 17։ Վերադառնալով տաղավար, ողջունենք Ալբերտին Մարկոսյան, ով արդեն մեզ հետ է։ Իդեպ, Ալբերտը այսօր հաղորդակցվելու հնարավորություն ունի իմ, ձեր եւ բոլորի հետ միայն համակարգչի օգնությամբ, եւ նա միայն կարողանում է սեփական մտքերը հանձնել ստեղնաշարի միջոցով էկրանին։ Բարև Ալբերտ։ Եկեք ողջունենք Ալբերտին։ Մեծ տարօրինակ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Որքան ժամանակ է Ալբերտը այսպես է շփվում։ Արդեն մի 4 ամիս, 3 ամիս։ Ատենց սկսելա գրել, 150 ընկերներ ունի արդեն։ Բոլորի հետ մտերմաց է, գրում է անգլերեն։ Այսինքն վիճակը գնալով բարելավում է, հա, Ալբերտի վիճակը։ Հա, առաջ ավելի թույլ էր, ավելի գրելը ինքը գրում էր, ձեռքով մտածում էր, նոր էր, մի տառը գրում էր, իսկ հիմա արդեն լիարժեք գրում է։ 5 տարուկես է, ես այդ ծնող չեմ եղել։ Ինչքան Հայաստանում հիվանդանոց կա, ինչքան օֆիսներ կան, որտեղ ասել են, այս բժիշկը շատ լավն է, գնացել եմ, ոչ մի բան էլ չի ստացվի։ Ալբերտ, ես կուզեմ իմ հարցի պատասխանը դու գրես, մինչ ծնողներդ հարցը հայրիկը պատասխանում են մնացած հարցերին։ Ուզում եմ հասկանալ երազանքներդ այս պահի դրությամբ, որներ ինչ ես ամենաշատը ցանկանում։ Իսկ բժիշկները ինչ են պատասխանում առողջության վերաբերյալ եւ Ալբերտի Քղթերը լրի մոտս արած ջան։ Ինչ են ասում, ինչ կարելի է անել եւ այլ երկիր, ես հիմա առողջապահության նախարարություն եմ դիմել, ես երկրորդն եմ, նոր եմ հիմա մեկն եմ, էլի արդեն ստացել։ Իրանք ասում են, մենք ուժ չունենք այլ երկիր տեղափոխելու։ Իսկ ճանապարհածախսի փողը մենք կարող ենք մենակ Մոսկվա, Լենինգրադ ուղարկելու։ Այն ասում, բայց ընդե բայց հստակ նույնիսկ ախտորոշում չկա։ Կա, լրիվ ամեն ինչ ունի, բայց այս վերջի ախտորոշումը իր գլուխը նկարել են, իր մոտը պրոֆեսոր Զոհրաբյան, Սուրեն Զոհրաբևյան, ասեց իր մոտ օպերացիայի հարց չկա, բայց նervերի հետ կապված իր մոտ կբացեն, պետք է նենց բժիշկ բռնես, որ արվի, բայց ստեղի բժիշկներն էլ է համակարգիչներ են տալի, նervերի դեղ են տալ, ինքը քննում է հանգիստ, ինքը հասկանում է, ինքը ամեն ինչ լավ է։ Մենք հնարություն ունեցանք պատասխանը տեսնելու էկրաններին։ Ալբերտը մեզ գրեց, որ իր ցանկությունը այս պահի դրությամբ մեկն է՝ քայլել եւ խոսել։ Յուրաքանչյուր հնարավորություն ունեք դա տեսնելու էկրանին։ Ես հուսով եմ, որ ժամանակակից բժշկությունը այնքանով ժամանակակից կլինի, Ալբերտ, քո դեպքում եւս, որ մենք հնարավորություն կունենանք հաջորդ հանդիպմանը արդեն քեզ տեսնելու, քայլելով եւ խոսելով հաջորդ անգամ արդեն զրուցելու։ Անուշ, լսում եմ ձեզ։ Ալբերտը, որ ներս մտավ, այնքան պոզիտիվ էր ժպիտը, որ ինքը հենց իր մեջ հավատ ունի, որ անպայման բուժվելու է ու հավատա, որ դու անպայման քայլելու ես ու խոսելու ես։ Ու այսօր եւ այդ ես եւ դու Facebook-ում, եթե դու Facebook սոցիալական ցանցում կաս, ես ու դու կլինենք ընկերներ, կշփվենք, կփորձեմ հնարավորինս մեր կազմակերպությունով, մեր նախաձեռնությամբ աջակցել ձեզ։ Ու մի բան եմ ուզում հասկանալ, այսինքն ոնց հասկացա, այստեղի բժիշկները հստակ ցույցներ են տվել, որ վիրահատություն անհնար է Հայաստանում կատարել։ Վիրահատություն չկա։
Բայց ընդդեղի արտասահմանի այդ տելեստուդիայով տեսա, որ ստից խողովակա, ինչ որ քցում են, ստից մաքրում են։ Դուք դրսում ոչ մի կլինիկայի հետ, ոչ մի բժշկի հետ կապեր չեք հաստատել և չեք ուղարկել ոչ, դրսում ոչ մի կլինիկայի։ Ես ձևը չգիտեմ, բալես, սրա ձևն էլ չգիտեմ, մենա կարթալն այդ սովորացրել, որ կարթալը ինքը անմիջական չի կարողանում կարթա, բայց գրումը։ Լավ, այդ դեպքում մենք միասին կփորձենք օգնել։ Ես ուսամ, որ միասին անցած ճանապարհը անուշ այս դեպքում շատ ավելի հեշտ կթվա։ Արտասահման, ես չեմ մանում, չգիտեմ ես, ոչ մի բան չեմ մանում։ Տիկին Խաչատրյան։ Ես ուզում եմ նախ անդրադառնալ պատմության ավելի սկզբնական մասին, երբեք իհարկե միտում չունենալով առաջացնել որևէ մեղավորության զգացողություն, դուք ասացիք, որ Ալբերտը բանակի հա բժշկական կոմիսիայում բժիշկների կողմից հաստատվել է, որ ունի գլխուղեղի տրավմա։ Ես չեմ կարող հասկանալ, ոչ մի միջոցներ այդ պահին չեք փորձել ձեռք առնել, ինչ որ մի ձևով փորձեք կանխել դա։ Այդ ժամանակները, որ ինքը չէր ճեր, բալես, ես իրի քատերեխայ մեծացե փոքր ժամանակ են երկուսը հիվանդ են եղել, սեպսիս զովա եղել, ծանր վիճակ այլ էլ երկուսը այդ վիճակ, բայց ինքը այս թազատունն է ծնվել ու ամեն ինչը գերադասելի է եղել։ Գերադասելին այլ բան է, լավ են պահելի, բայց այդ ընկնելու մոմենտը ես չեմ զգացե։ Պիտի Խաչատրյանը նկատի ունի ձեզ համար կարմիր լույս չվառվեց այն պահին, որ զին կոմիսարիատում այդ բուժ զննման ժամանակ իրականում շատ լուրջ պիտի լինի պատճառը, որ բանակից ազատվել։ Ինքը գնաց ասեց, ես գնում եմ, ես բանակ եմ։ Ես կարծում եմ երևի մի քիչ ձեզ ուրախացրեց ավելի շատ այդ փաստը, որ ինքը բանակից ազատվեց, որովհետև շատ տենդենսներ կան այդպիսի ու ինչ որ մի լուրջ բան չարեցիք էլի, որ եկավ հասավ այս վիճակի։ Այնուամենայնիվ փորձեմ շարունակել խոսքս երբեք միտում չունենալով մեղադրել կամ ինչ որ մեղավորության զգացողություն առաջացնել, եղել է այն, ինչ որ եղել է։ Ես շատ կարևորում եմ հետևյալ արտահայտությունը, մեր կյանքն այնպիսին են, ինչպիսին մեր մտքերն ու ապրումներն են։ Տեսնելով Ալբերտին, իսկապես շատ ակնառու եւ տեսանելի է Ալբերտին ներսի դրական զգացողություններն ու դրական մտքերը իրապագային նկատմամբ։ Կարծում եմ, որ դա բավարար նախապայման է, որ Ալբերտը կարողանա լիովին ապաքինվել եւ ոտքի կանգնել։ Ալբերտ ջան, հավատացած եմ, որ լիարժեք իրականանալու են քային ցանկությունները քայլել եւ կարողանալ խոսել։ Շնորհակալ եմ։ Տիկիներսյան։ Ձեր պատմությունից շատ տխրեցի, բայց երբ Ալբերտը մտավ տաղավար, մի, չգիտեմ ինչ զգացմունք, մի ուժեղ զգացմունք պատեց ինձ, որ գիտեք, ես մասնագետ եմ, լոգոպեդ, աշխատում եմ շատ-շատ բալիկների հետ եւ կարծում եմ, որ ամենակարևորը, որ Ալբերտը հասկանում է, շատ մարդիկ կան, որ քայլում են, որ խոսում են, քայլում են, բայց չգիտեն ինչի համար են ապրում, որովհետև ինտելեկտը չի աշխատում, խոսում են, բայց չգիտեն ինչեր են խոսում։ Իսկ երբ Ալբերտի հետ շփվում է, ահա հիմա էլ ես իմ շփումը կապահովեմ, ապացուցելու, որ Ալբերտ ամեն ինչ է հասկանում, բայց Ալբերտ, խնդրում եմ, ինձ հետ համակարգչով մի շփվիր, ինձ հետ շփվիր աչքի կոնտակտով եւ ձեռքով, դու քանի տարեկան ես։ 31, շնորհակալություն Ալբերտ, դու ամեն ինչ հասկանում ես, հիմա ես ինչ խոսում եմ, դու լսում ես և հասկանում ես, ես դա զգում եմ քո հայացքից, և ամենակարևորը, որ քո ինտելեկտը պահպանված է, մնացածը մենք հասնելու ենք միասին, ես կօգնեմ քեզ։ Եվ ես խոստանում եմ, որ լոգոպեդական աշխատանքը լրիվ անվճար ես կկատարեմ քո հետ։ Խոստանում եմ շաբաթական մեկ այց եւ ես ինքս կգամ ձեր տուն, եթե ձեր ծնողները կհամաձայնեն իհարկե, ես կհարմարեցնեմ եւ մենք միասին Աստծո կամքով բոլորով ուժեղ կգնանք առաջ եւ դուրս կգանք այս հուսահատ վիճակից։ Տիկին Ներսիսյան, չգիտեմ թե նույնքան համոզիչ կլինի աշխատանքի արդյունքը, Քավլիցի չեմ թերացնում, բայց այն, որ դուք ոգևորել գիտեք, դա միանշանակ է։ Արդյունքը միայն Աստված գիտի, մենք չգիտենք։ Համենայն դեպս մենք էլ կփորձենք իմանալ արդեն ժամանակ անց կրկին մեր եթերում, մերի ուրախ եմ ձեզ հերթական անգամ մեր տաղավարում տեսնել, բարի երեկո։ Բարի երեկո։
Ես շատ ուրախ եմ տեսնել ձեզ։ Ճիշտ ասած, մինչ Ալբերտի ներս գալը ձեր պատմությունը շատ հուզիչ էր, բոլորս հուզվել էինք, բայց երբ Ալբերտը ներս մտավ, բոլորից դեմքին, այդ թվում առաջինը իմ, ժպիտ է, ես նկատում եմ նրա հայացքը, որքան ուրախ է նայում ինձ։ Շատ ուրախ եմ, որ արժանացել եմ ձեր սիրուն, եթե արժանացել եմ իհարկե։ Ես էլ եմ տեսնում ձեր մեջ այդ հավատը, ես վստահ եմ, որ մարդիկ, ովքեր կարող են իրենց աջակցությամբ օգնել ձեզ, ովքեր կարող են, չգիտեմ, գումարներ տրամադրել, որպեսզի մեկնեք դուրս կամ չգիտեմ որտեղ վիրահատություն եւ այլն, վստահեցնում եմ, որ կլինեն այդ մարդիկ եւ ես ինքս եւս կօգնեմ, կաջակցեմ, որպեսզի Ալբերտը կարողանա ապաքինվել։ Այ հիմա ժպտում է, ինչքան հաճելի է, երբ տեսնում ես, որ մարդը շփտած է։ Աստվածական չն։ Արկադի, միանալով բոլորի, այսպես ասած, պոզիտիվ տրամադրությանը եւ լավատեսությանը, ես նույնպես գտնում եմ, որ հնարավոր է բավականին լուրջ փոփոխություններ մտցնել, ու ինձ թվում է, ու սոմատիկ այդքան լուրջ ուղղային խնդիրներ իր ամոթ չի եղել, որոնք միայն այն դեպքերն են, որ անվերականգնելի են, բայց քանի որ գիտակցության մտածողության եւ ընդհանրապես բարձրագույն նյարդային գործունեության տարերը իր ամոթ բոլորն էլ առկա են, ու իհարկե կան կոնվենցիոն խանգարումներ եւ այլն, բայց շտկելի։ Իսկ այնինչ կապված է նաեւ այդ շաքարային դիաբետի եւ այլնի վրա հետ, չեմ կարող ասել, դա ինչքանով խոչընդոտի, ինչքանով ոչ, որովհետեւ այստեղ պետք է մի քիչ ավելի համալիր մտածում, հա, մի քանի մասնագետների, ոչ միայն հոգեբան, նյարդաբան, այլ նաեւ թերապևտիկ եւ այլն, բայց ես նույնպես տեսնում եմ այդ դրական լուծումը, դրական վերջաբանը, որը ձեզ նույնպես խորհուրդ եմ տալիս, այ դուք միշտ ու բացասական լիսքեր եք քաշում ձեր վրա, աշխատեք կյանքում էլ տես բաներ մի արեք, հա, քիչ, նույնիսկ եթե եղել են անդառնալի բաներ, աշխատում ենք դրանք թողնել մի կողմ եւ ֆիքսվել դրականի եւ պայքարի վրա, այսինքն եթե ուսած չեմ տալիս շատ ժամանակ, ես ենք կոմ եմ գնում իմ։ Մենք այսօր բազմաթիվ մասնագետների կարող ենք հիշել, բազմաթիվ օրինակներ ու տարբեր երկրներ, գովերքեր ու փնովել տարբեր պետությունների բուժհաստատություններ կամ բժիշկներ։ Ինձ համար եւ արի ուտես կան գիտնականներ, ում կողքը ես կարող եմ կանգնել իմ մտքի հետ միասին, որ ամենաուժեղ բանը ցանկացած բժշկությունից դա մտքի զորությունն է։ Ես դրան եմ հավատում եւ ես վստահ եմ, որ այն ինչ Ալբերտն ունի, մեզ բոլորիս է շատ դեպքում պակասում։ Ես ուզում եմ, որ այն վստահությունը, որ դու ունես, եւ այն ոգևորությունը, որ այսօր մենք բոլորս ոգևորված հեռանում ենք տաղավարից, իրականում իր պատուղները տա, ամբողջը քո էստեղ է։ Մեր հաջորդ հանդիպումը ինձ թվում է սարերի ետևում չէ։ Բոլորին առողջություն եւ իհարկե երջանկություն։ Եթե դուք էլ պատրաստ եք կանգնելու այս ընտանիքի կողքին, ապա մենք սպասում ենք ձեր արձագանքին։ +374 60 50 33 17 ծտեսություն։